Բարև ձեզ, մեր ետերում կրկին խորատա պոդքասթների շարքն է, այսօր մեր 5-րդ էպիզոդն է պոդքասթների նոր ֆորմատով ուղիղ ետեր Մաուցխեբելի հայերեն YouTube-յան ալիքի ետերում։ Այսօր հետաքրքիր տեղեկատվական պոդքասթ պետք է ներկայացնենք, որտեղ խոսալու ենք վերջի մեր պոդքասթից հետո տեղի ունեցած իրականության եւ իրողությունների մասին։ Շատ բաներ են տեղի ունեցել, չգիտեմ, տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններ, հետաքրքիր կլինի ճավախքում խոսենք, թե ինչպես ընթացան ընտրությունները, քանի որ էլի նույնպես ունենք շատ բարձր մակարդակ, ընտրողների, որոնք որ մասնակցել են ընտրություններին, համեմատած մյուս քաղաքների կամ մունիցիպալիտետների հետ։ Խոսենք նաև վերջերս տեղի ունեցած փոփոխությունների մասին, որտեղ ցույցերի կամ ազատ կամք արտահայտելու, չգիտեմ, բողոքներ արտահայտելու մասով կան օրենքի մեջ փոփոխություններ, որտեղ կարճ այդ մասին նույնպես խոսենք, թե ինչ վտանգ է սպառնում մարդկանց այդ մասնակցային գործընթացին, յուրաքանչյուր քաղաքացու, եւ վերջի թեման, որը կտրամադրենք կրթությանը, չգիտեմ, վերջերս արդեն Իրաքլի Կոբախիձեի կրթական ռեֆորմներ ներկայացումից հետո ամբողջովին մեդիան, չգիտեմ, կրթական էքսպերտները, համալսարանները, ինչու նաև ոչ ուսուցիչները, աշակերտները, ուսանողները բոլորը խոսում են այդ կրթական ռեֆորմ կոչվածի մասին։ Մինչև կրթական ռեֆորմին հասնելը, որն որ շատ հետաքրքիր թեմա է, կցանկանայի սկսենք տեղական ընտրություններից, որոնք որ տեղի ունեցան հոկտեմբերի 4-ին, ԱԿ-ի ժամանակը ինչ արդեն անցել է, արդեն սկսում են նոր ընտրված այդ մեր քաղաքապետ Սակրեբուլոյի կազմավորման process-ները, եւ կարող ենք խոսել, թե ինչ ձևի ընթացավ ընդհանրապես տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները մեր հայաբնակ մունիցիպալիտետներում, Սկսի։ Բարև ձեզ, ուզում եմ նշեմ, որ հոկտեմբերի 4-ին կայացած ընտրությունները բավական հակասական իրավիճակում ընթացան, մի կողմում օպոզիցիայի կողմից, ընդդիմության կողմից բոյկոտի ֆոնին եւ իշխանության ու մի քանի այլ ընդդիմադիր կուսակցությունների մասնակցության ֆոնին ընտրությունները առանձնացան մի քանի հակառեկորդներով, օրինակ հակառեկորդ համարվեց այն, որ պատմության ընթացքում Վրաստանի անկախության պատմության ընթացքում ամենացածր ակտիվությունը գրանցվեց ընտրողների, բայց սրա հետ մեկտեղ Ճավախքում 2024 թվականի խորհրդարանական ընտրությունների հետ համեմատած հակառակ ընտրողների քանակը ավելացրել էր այն դեպքում, երբ Թբիլիսիում ընտրողների քանակը մի քանի անգամ էր պակասել։ Ընդհանրապես յուրաքանչյուր դեպքում պարլամենտարական, խորհրդարանական ընտրությունների, այսպես ասած, մոբիլիզացիան ու կարևորությունը ավելի մեծ է, ավելի լուրջ է, քան թե տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները։ Տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունների միշտ մոբիլիզացիան ու ընտրողների քանակը քիչ է եղել։ Ինչն է պատճառը, որ այսպես նորից այսպես շատ մեծ կարևորություն են տալիս տեղական ինքնակառավարման ընտրություններին։ Խորհրդարանական ընտրություններից հետո իրավիճակը երկրում ինչպես տեսանք, շրջադարձորեն կարելի ասել փոխվեց, հենց խորհրդարան չմտան ընդդիմադիր կուսակցությունները եւ դրանով կորցրեցին որոշակի լծակներ, դրան կմարվեց այս բոյկոտը, այսինքն ոչ մի ընդդիմադիր կուսակցություն ներկայացված չէր Ճավախքում գրեթե, միակուսակցական ընտրություններ են եւ կարելի ասել ինչ ուզեցին այդ կատարեցին ու ընտրողների քանակը արհեստականորեն ավելացավ։ Արհեստականից բացի երևի այդ օպոզիցիայի ընտրողների քանակը նույնպես գնաց այդ միակուսակցական ընտրություններին։ Երևի այդ էր պատճառը կամ չգիտեմ, կամ այն որ տեղական ինքնակառավարման ընտրություններով ուզում էին այդ չստացված լեգիտիմացիայի հաստատումը, որ տեսեք նորից նույն քանակությամբ ընտրողներ ունենք եւ այլն։
Ընդհանրապես տեղական ինքնակառավարման մասին էլ եթե նույնիսկ խոսենք, այնտեղ ամենակարևորը այդ մասնակցական ընթացքն է, հա։ Տեղական ինքնակառավարման օրենսգիրքը նույնպես անցած մեր 4-րդ ոդկասթում հիմնականում խոսեցինք այդ մասնակցային քաղաքական մասնակցային process-ների մասին, այստեղ էլ կարող ենք ասել, որ այս քաղաքագիտական քրականության մեջ ընդհանրապես, եթե ուզում է քաղաքացին ակտիվ լինել եւ քաղաքացու խոսքը հասանելի լինի իշխանությանը կամ կառավարող ուժին, այդ դեպքում պետք է քաղաքացին իր մասնակցությունը ցույց տա, հա, եւ որպես մարդկանց այսպես մասնակցությունը սահմանվում է որովհետեւ անցյալ ոդկասթի այդ փոքր այդ մասնակցության սահմանումը կրկնենք մարդկանց քաղաքական, սոցիալական, տնտեսական, մշակութային ու այլ որոշումների վրա ազդելու ունակություն, հա, չգիտեմ, այնտեղ եթե տեղական ինքնակառավարման մասին եթե խոսենք, եթե չկա ջուր, եթե չկա գազ, եթե չկա ճանապարհ, եթե չկա դպրոց կամ մանկապարտեզ եւ այլն, սրա համար պետք է մասնակցություն, հա, չգիտեմ, օրինակ 3 շատ վառ օրինակ էր, երբ որ Ցոտնեդադյանի փողոցի վրա փակել էին Ցոտնեդադյանի ճանապարհը դպրոցի վտարային լինելու պատճառով ու արդեն երկար ժամանակ ինչ դպրոցը չի վերանորոգվում, չի վերակառուցվում ու աշակերտները, ծնողները, ուսուցիչները բոլորը միասին փակել էին ճանապարհը եւ պահանջում էին որպեսզի վերանորոգեն իրենց դպրոցը ու արդեն մի քանի օր է ինչ երեխաներ չեն հաճախում դպրոց ու անորոշ իրավիճակ է եւ այլն։ Այդպիսի դպրոցներ մենք Նինոսմինդայում, չգիտեմ, շատ ունենք։ Հիմա կհիշեմ Փարվանայի դպրոցը, Փարվանա գյուղի Ժդանովականի, երևի Կատնադոյի եւ վերջերս նաեւ փոքր Խանչալի, ինչ կան հիշում եմ դպրոցները, որոնք որ վտարային պատճառներով փակվել են։ Եվ ընդհանրապես այս մասնակցային գործընթացը շատ կարևոր է, տեղական ինքնակառավարման օրենսդրությամբ նույնպես հաստատված է այդ մասնակցային գործընթացները, այնտեղ տարբեր մասնակցային մեխանիզմներ կան, չգիտեմ, խնդրագիր, գյուղի ժողով եւ այլն, մասնակցել նիստերին, խոսալ իրենց խնդիրների մասին եւ այլն։ Բայց այստեղ այդ մասնակցության մասին քանի որ խոսում ենք, մասնակցության խնդրին կարևորագույն խնդիրներից մեկը ներկայացնում է վերջերս այս մեր խորհրդարանի կողմից ընդունված կամ փոփոխված օրենսդրությունը, որն իրենից ներկայացնում է, եթե ոչ, այսպես ասած, շատ քանակով մարդիկ իրենց բողոքի ցույցներ ներկայացնում, փակում են ճանապարհներ կամ չգիտեմ եւ այլն, իրենց ոչ թե ֆինանսական, հա, վարչական տույժ, այլ 15 օրով առաջին անգամ 15 օրով իրենց բանտարկում են, իսկ հետո երկրորդ անգամ կրկնվելու դեպքում այդ բանտարկությունը ավելանում է 1 տարի ժամկետով։ Ինչ կարող ենք ասել այս փոփոխության մասին, որտեղ են գնում այս փոփոխությունով։ Այսինքն իրավիճակը ինչքան առաջ ենք գնում, ընտրություններից հետո նախ գրանցենք այդ որ ընտրություններից հետո ավելի թեժացավ այս իրավիճակն ու այս պրոտեստի հանդեպ իրենց դրամատրությունը ավելի խստացավ, պատճառն է որ կարելի ասել ավտորիտար ռեժիմը ավելի խորն իր արմատները գցում եւ յուրաքանչյուր ավտորիտար ռեժիմին պետությանը այսպիսի գծերով են իրենք առանձնանում, այսինքն փորձում են կառավարել պետությունում կատարվող յուրաքանչյուր process-ն ու այս դեպքում հենց Ռուսթավելի Պողոտյանի այս process-ների սիրտը, քանի որ ճիշտ է, քիչ մարդիկ են համար մեկ օր քիչ մարդ է հավաքվում, երկրորդ օրը շատ, միևնույն է ցույց է տալիս, որ իշխանության հանդեպ բողոքի ալիք կա ու այս ամենը հետզհետե դադարեցնելու, վերջնականորեն մարելու համար է այս գործընթացը ընթանում։ Ու նաև այդ մասնակցային process-ից բացի նաև հետաքրքիր է վերջերս ինչքան հիշում եմ 3 Սահմանադրական դատարանին ուղարկեցին, հա, այդ նորից կառավարող կուսակցության կողմից կոնկրետ քաղաքական կուսակցություններին արգելելու, որովհետեւ իրենք ինչ որ քաղաքական գործունեություն ունենան եւ այլն, որն որ հենց խոսում եմ մասին, որ մենք լիովին ապրում ենք ավտորիտար համակարգում։ Կարելի է ասել, որ այս ավտորիտար համակարգում մեր էթնիկ փոքրամասնությունների իրավունքների պաշտպանությունը կամ ինտեգրման վերաբերյալ այդ քննարկումները լիովին հանվել են քաղաքական օրակարգից եւ այս մասին ոչ ոք չի խոսում, ոչ ոք այս ինտեգրացիայի կամ իրենց իրավունքների պաշտպանություն եւ հակառակ process-ն ենք տեսնում, թե
ինչ բաց թողություն է, հա, այսպես ասած, այս ընդանուրը վերցրած։ Ու ավտորիտար երկրներում մենք շատ հարևան ավտորիտար երկրներ ունենք, չգիտեմ ինչու, օրինակ, եթե Ռուսաստանի օրինակը վերցնենք, Ռուսաստանում այս օրենքների, հա, այս ինչ օրենք որ նշում ենք, այդ օրենքների հասնելը երկար ժամանակ տևեց, հա, չգիտեմ 2012-ին սկսվեց այդ process-ը, մինչև հիմա շարունակվում է եւ այլն, բայց տեսանք հագարակը այստեղ, որտեղ որ այս ամեն ինչ ավտորիտար համակարգի անցումը շատ կարճ ժամանակում, հա, շատ հապճեպ։ Իմ կարծիքով սա պատրաստական ինչ որ բան էր, հա, Ռուսաստանի այդ կամ մնացած ավտորիտար երկրների կողմից այս օրենսդրությունները միանգամից տեղափոխել այստեղ պատրաստի կերպով։ Եվ այս ամենը իհարկե իր շատ մեծ բացասական ազդեցություն կունենա ընդհանուր հասարակության վրա, բայց նաև տեսնում ենք մյուս կողմից մինչ այսպես հասնելը քաղաքական կուսակցություններին, կրթությանը ոչնչացվեց, այսպես ասենք, անկախ մեդիան եւ անկախ հասարակական կազմակերպությունները, որոնք որ այսպես ասած ռեպրեսիաների տեսքով, հա, ռեպրեսիաներ, չգիտեմ ինչ որ նորից էլ նոր օրենքներ, ֆարա, դրամաշնորհների օրենք, չգիտեմ այդ եւ մնացած ուրիշ է ռուսական օրենք կոչված է եւ այլն, որոնք որ այսպես ասած շատ վատ իրավիճակում դրեցին այսպես քաղաքական քաղաքասարակությանը եւ տեսանք որ քաղաքասարակության շատ մեծ օրգանիզացիաներ որ գնացին փակման, հա, եւ փոքրերի իրավիճակն էլ շատ վատ է, քանի որ ներկայումս իրենց նկատմամբ նույնպես տարվում է ռեպրեսիվ այս օրենքներով, նույնպես տարվում է ինչ որ գործընթացներ։ Այս ամենը վերջացնելով քաղաքական կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, անկախ մեդիա եւ այլն, եկանք հասանք մինչեւ կրթություն։ Մինչեւ կրթական այդպես կոչված բարեփոխումները Երևի տեղյակ ենք այս կրթական բարեփոխումների մասին, որովհետև վերջի օրերին անընդհատ կրթական բարեփոխումների մասին է, հա, դա լինի լրատվամիջոցների, դա լինի անկախ, չգիտեմ, այդպես ոդկասթների, տեսքով, կրթական էքսպերտների եւ այլն, ուսանողների, թե համալսարանների ռեկտորների տեսքով անընդհատ խոսում են այս կրթական բարեփոխումների մասին։ Ինչ հետևանքներ կունենա այսպես վրացական երազանք կուսակցության կողմից ընդունված այս բարեփոխումները, ինչ պետք է սպասենք, կուզենայի որ խոսեինք հա էտապներով, որովհետև այնտեղ մի քանի էտապի է բաժանված այս process-ը կրթական բարեփոխումները եւ ըստ էտապների քննարկենք այս բարեփոխումները եւ իհարկե մենք չենք կարող այսպես ինչ որ խորը քննարկումներ ունենանք, որովհետև կրթական էքսպերտներ չենք, բայց կարող ենք տեղեկատվություն տրամադրել այն էթնիկ փոքրամասնություններին, ովքեր որ խոսում են եւ հասկանում են հայերեն լեզուն։ Այսինքն դպրոցի ռեֆորմը, որ ուսումը լինելու ոչ թե 12 տարի, այլ 11 տարի, պատճառաբանելով են, որ 12-րդ դասարանը դա ուղղակի ժամանակի կորուստ է, ինչը ինքստիկյան տարօրինակ է, որովհետև այսքան տարի գոյություն ունեցած 12-րդ դասարանը հիմա է փաստորեն པարզ դառնում, որ դա ժամանակի կորուստ էր։ Իրականում սա շատ ծնողներ, էքսպերտներն են ասում, որ շատ ծնողներ են սրա հետ համաձայն, որ 12-րդ դասարանը ժամանակի կորուստ է, ու դրա համար ավելի լավ է որ լինի 11, բայց բորացվում է փաստը, որ մենք Բոլոնիայի համակարգի մասն ենք, համակարգի մասն ենք, ինչը իրանից ներկայացնում է Եվրոպայի միասնական բարձրագույն կրթության համակարգը, ըստ որի կրթությունը, դպրոցի կրթությունը պետք է լինի մինիմում 12 տարի, 13 տարի անգամ, այսինքն եթե աշակերտը ստորվում է Վրաստանում 11 տարի, ինքը չի կարող գնալ ուսումը շարունակել Եվրոպայում։ Հա, ու նշենք, որ Վրաստանը այդ Բոլոնիայի կրթական համակարգին միացել է 2005 թվականին, ինչպես նաև Հայաստանը։ Այո։ Վերջերս այս կրթական այս ռեֆորմի պահով հետաքրքրվեցի, թե ընդհանրապես այս Բոլոնիայի համակարգը իրենից ինչ է ներկայացնում, որովհետև անընդհատ շեշտը տրվում է այս Բոլոնիայի համակարգի վրա, ու տեսա, որ այնտեղ 2005 թվականից Բոլոնիայի համակարգի անդամ են եւ Հայաստանը եւ Վրաստանը։ Ընդհանուր առմամբ Բոլոնիայի համակարգի, այսպես ասած,
լավը որն է, հա, քանի որ մեր ուսանողները հիմնականում տարբեր ծրագրերով, հա, տեղափոխվում են Եվրոպա ուսանելու։ Հիմնականում Erasmus-ի ծրագիրն է, հա, այդպես ակտիվ։ Ուրիշ փոխանակման ծրագիր, բայց հիմնականում Erasmus-ն է, հա։ Erasmus-ի ծրագրով տեղափոխվում են տարբեր երկրներում 1 սեմեստր կամ 1 տարի ուսանելու, վերապատրաստվելու, ուսում ստանում են եվրոպական բարձրագույն լավ համալսարաններում, եւ սա շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր process է մեր, այսպես ասած, ուսանողների, թեկուզ աշակերտների, ովքեր ավարտում են 12-ամյա կրթությամբ եւ հետո կարող են իրենց ուսումը շարունակել այլ երկրներում ավելի լավ, ավելի հետաքրքիր համալսարաններում։ Չնայած նրան, որ մենք այսպես ասած մի հատ էլ, չգիտեմ, վառ կամ լավ, հետաքրքիր, բարի կրթական համակարգ չունեինք, շատ պրոբլեմատիկ կրթական խնդիրներով լի կրթական համակարգ ունեինք։ Մենք խոսել ենք կրթական համակարգի էթնիկ փոքրամասնություններին վերաբերող կրթական համակարգի, ինչքան հիշում եմ, մեր ոդկասթի 3-րդ էպիզոդում, եւ հետաքրքիր է այս բարդ եւ խնդրահարույց կրթական համակարգին նորից ավելացնում ենք մեկ խնդիրներով լի, մեկ չէ ավելի շատ խնդիրներով լի բարեփոխումներ, որոնք որ մեզ տանում են, չգիտեմ, այսպես ասած, ծառայ կարգավիճակի ավելի շատ, հա։ Ես վերադարձում եմ խորհրդային միություն, ոնց որ նշվեց։ Չեմ ուզում խորհրդային միություն նշել, որովհետև վերջերս ուսուցիչների եւ մի քանի համախոհների հետ խոսալուց հետո այս կրթական ռեֆորմի մասին նրանք միշտ, չգիտեմ, մեր մոտ ընդունված է, որ խորհրդային միության կրթական համակարգը շատ լավ համակարգ է, էլի եւ այլն, բայց չէ, լավի վատի չեմ ասում։ Նկատի ունեմ, որ այս մոդելը նման է այն ժամանակին։ Մի համալսարան, մի պրոֆեսոր, մի ֆակուլտետ։ Հա, հետո հիմա խոսեցինք 11-ամյա կրթության մասին։ 11-ամյա կրթության վատն է նա, որ, ինչպես դու նշեցիր, մենք չենք կարող ունենալ, այսինքն մեր վկայականը, ատեստատ կոչվածը չի անցնելու եվրոպական համալսարաններում։ Ինչ առաջարկում կառավարությունը այս դեպքում իր ռեֆորմայի ընթացքում ասում է, որ դուք այստեղ սովորեք 11-ամյա կրթություն, եթե ուզում եք գնալ եւ Եվրոպա ուսանելու, ապա 1 տարի 12-րդ դասարանը այնտեղի ինչ որ երկրում, եվրոպական երկրում անցեք 12-րդ դասարանը գնացեք այնտեղ, հա, եւ սովորեք 12-րդ դասարանում, հետո նոր կարող եք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ աղքատ երկրի բնակիչը, ով որ հազիվ ծերին է հասցնում, այսպես ասած, հա, իր երեխային, որբիսի ավարտի 12-րդ դասարանը, հետո նորից ընդունվի բու եւ այլն, կարծում եմ ուսանողները գիտեք թե ինչ ծախսերի հետ է կապված ուսանողը Թբիլիսիում ուսանելու այդ process-ը եւ այլն, ու առաջարկումը ասում է գնա 12-րդ ամյա կրթությունը տանից հեռու, երկրից հեռու ստացիր ինչ որ եվրոպական երկրում, որն որ կապված է հավելյալ ծախսերի հետ։ Իմ կարծիքով սա նշանակում է այն, որ աղքատների, չգիտեմ, մեր բնակչության մեծ մասը միջին կամ միջինից ցածր աղքատ հասարակություն է եւ ասում է որ դուք աղքատներդ մնացեք աղքատ եւ անկրակետ։ Հա, եթե այս շարունակենք ուսումնասիրել, հետո ենք խոսանք սրա մասին, որ անհավասարությունը ոնց որ ավելի անհավասարության ավելի է խորանում։ Նշված էր նաև այն, որ ոչ բոլոր դպրոցները կլինեն 11-ամյա, կլինեն որոշ դպրոցներ, որտեղ որ աշակերտը կարողանա մի դպրոցում սովորել 11 տարի, ու եթե կուզենա հետո շարունակի ուսումը Եվրոպայում, կարա ուրիշ դպրոց տեղափոխվի, այնտեղ սովորի 12-րդ դասարանը, ինչը նույնպես խնդիրների հետ է կապված։ Հա, հենց դա եմ ասում, որ չգիտեմ, ով որ հնարավորություններ ունի, թե ֆինանսական հնարավորությունների մասին է այստեղ խոսքը, ով որ ֆինանսական հնարավորություններ ունի, իրենք կարող են իրենց թույլ տալ, չգիտեմ, կարող են թույլ տալ 9-րդ դասարանից էլ դուրս գալ եւ գնալ ուրիշ եվրոպական արտասահման, բայց քանի որ նշեցի մեր բնակչության մեծ մասը այսօր այդ ֆինանսական հասանելիության խնդիր ունի, աղքատ է իր կառուցվածքով, եթե չգիտեմ Թբիլիսիից դուրս գանք եւ տեսնենք շրջաններում ինչ իրավիճակ է, հա, այնտեղ, չգիտեմ, աշխատանք չլինելը, միգրացիան եւ այլն, այս ամենը նշանակում է, որ երկրում կա աղքատություն, քանի որ երկրից դուրս է գալիս եւ անհավասարություն, այսինքն հավասար հնարավորություններ չկան, հա, այս երկրի քաղաքացիների համար։ Եվ այս ամենը ավելանում է այս կրթական, այսպես ասած, այդ կոչված բարեփոխումները։ Լավ, հասկացանք այստեղ թե ինչի նկատի ունեն այս 11-ամյա կրթությունում եւ հասկացանք այն նաեւ որ մեր ուսանողների շատերի համար
այսպես եվրոպական կրթությունը հասանելի չի լինելու այս բարեփոխման հետևանքով ավելացնելու ինչ-որ բան եթե ունես այո, եթե անցնեմ իրական նպատակներին, եթե իրական նպատակների մասին խոսենք, նախ ես կսկսեմ այնտեղից, որ եթե նայենք այս աշխարհագրական քարտեզին 11-ամյա եւ 12-13-ամյա կրթության ֆորմայի Եվրամիության բոլոր անդամ պետությունները 12-13-ամյա կրթության համակարգ ունեն, ու Նիդերլանդները եւ Գերմանիան 13-ամյա ունեն, ինչքան գիտեմ։ Իսկ եթե նայենք հետխորհրդային երկրների աշխարհագրական քարտեզին, այսինքն կենտրոնական Ասիայի երկրները, որոնք Եվրոպայի հետ խորը մշակութային, սոցիալական, ֆինանսական կապեր չունեն, իրենց մոտ մինչև հիմա պահպանված է 11-ամյա կրթությունը։ Ռուսաստանում նույնպես պահպանված է։ Իսկ այն պետությունները, արևելյան Եվրոպայի պետությունները, հետխորհրդային, այդ թվում նաև Հայաստանը, իրանք անցել են արդեն 12-ամյա կրթության ու հենց այս Պոլոնիայի համակարգի նպատակը էր, որ այս հետխորհրդային պետություններին արևելյան Եվրոպայի մոտեցներ եվրոպական կրթական համակարգի մշակութորեն, սոցիալորեն ավելի մոտիկ դարձնել Եվրոպային, ու մեր կառավարության այն ժամանակվա կողմից այս կատարված քայլը հենց սրա համար էր։ Ու փաստացի մենք միանում ենք այն երկրների ճամբարին, որոնք Եվրոպայի հետ սոցիալական մշակութային կապ չունեն, այսինքն հետ քայլ են կատարում, միանում ենք Ուզբեկստանին, Ղազախստանին, Ղրղզստանին, որոնք առանց այդ էլ Եվրոպայի հետ այդպիսի կապեր չունեին։ Իսկ Վրաստանի նման պետությունը, որը համարվում է Եվրամիության անդամակցության տեխնացու պետություն, շատ հակառեկորդային քայլ է այս ամենը, ու սրանից կարող ենք արդեն երկրորդ էտապը այս բարեփոխումների, հա, նաև որ պետք է բակալավրիատի, հա, կրթությունը դառնա 3 տարով, իսկ մագիստրատուրան 1 տարով։ Հիմնականում ինչ որ լսում եմ, հա, կրթական այս էքսպերտներից, չգիտեմ, համալսարանների ակտիվ, այսպես ասած, պրոֆեսորներից, ռեկտորներից, նաև որ ունենք շատ թույլ կրթական համակարգ, եւ այդ կրթական համակարգը տալիս է հնարավորություն, որ, չգիտեմ, 12-ամյա կրթության հնարավորություն, 12 տարի, այսինքն աշակերտը կապ ուներ կրթական համակարգի հետ, դպրոցի հետ, տվյալ դեպքում, եւ պլյուս նորից դրան 4 տարի, այդ 4 տարվա ընթացքում նույնպես էլի համալսարաններում կապ ունես էլի նորից pedagogan կրթական համակարգի հետ, եւ ընդհանուր 16 տարի, ու այդ 16 տարվա ընթացքում դու կարող ես ինչ որ հմտություններ ձեռք բերել, այդ 16 տարվա ընթացքում դու կարող ես դուրս գալ ավելի լավ եվրոպական համալսարաններում, որտեղ որ, չգիտեմ, ճանաչում են որպես լավ կրթության աղբյուրներից մեկը, եւ կարող ես այդտեղ ստանալ քո լավագույն կրթությունները եւ քո կապը պահել այդ 16 տարիների ընթացքում, մեր դեպքում 1 տարի ավելի շատ, հա, բակալավրիատը եւ 12 տարի կրթությունը, պլյուս այդ պատրաստական վրացերենի պատրաստական կուրսը, 17 տարի էթնիկ փոքրամասնությունների ուսանողները կապ էին պահում եւ ինչ որ ձևով թե կրթություն ստանալու, թե լեզուն սովորելու եւ այլն հետ ինչ որ արդյունքների հասնում էին, էլի եմ նշում, թույլ էլի կրթական համակարգի պայմաններում։ Իսկ հիմա այդ ամեն ինչը փոքրանում է 1 տարով դպրոցական կրթությունը, 1 տարով բակալավրիատի կրթությունը եւ այստեղ նաեւ փոքրամասնությունների կրթության մասով չգիտեմ, այդ 1+4-ը 1+3 է դառնալու կամ չգիտեմ ինչ ապագա է սպասվելու 1+4-ին, ոչ մի բանով դրա մասին չի խոսվում այս կրթական ռեֆորմայի մասում։ Նաև կա այդ դրամաշնորհների մասը, երբ որ դե հիմա գիտենք լավ էր վատ էր, դրամաշնորհներ ստանում ենք 1+4-ի դեպքում ուրիշ կարգ է գործում, իսկ մնացած Վրաստանի մնացած ուսանողների դեպքում ուրիշ կարգ է գործում, բայց կար դրամաշնորհային այդ process-ը եւ այդ դրամաշնորհներով շատ ուսանողներ կարող էին իրենք 4-ից 5 տարի սովորել, ուսանել առանց ուսման վարձ վճարելու։ Այստեղ ինչքանով հասկանում ենք այդ դրամաշնորհային այսպես ասած ցենզը վերջանում է, հա, դրամաշնորհներ չեն լինելու են նաև փոփոխություններ համալսարանների եւ ֆակուլտետների
բանով անտանուր մեկ համալսարան, մեկ ֆակուլտետ եւ այլն, Քաղաք մեկ քաղաք, որտեղ նշվում է ավելի շատ Ռուսթավը եւ Քութայիսին, որ շատ համալսարաններ պետք է այդ քաղաքներում գործեն, ուսումնական process-ն այդ քաղաքներում պետք է ընթանա, որպեսզի նոր զարգ տան այդ քաղաքների զարգացմանը եւ այլն, ու նաեւ կա պրոֆեսորների աշխատավարձի բարձրացման մասին, իմ կարծիքով այս թեման շատ պրոֆեսորներ համալսարաններից այս թեմայի մասին շատ են խոսում է պրոֆեսորի աշխատավարձը դարձնել 10,000 լարի, բայց ինչ է ստացվում, ինչքանով որ ես հասկացա, կրճատում են պրոֆեսորներին եւ պատկերացրեք մեկ համալսարան, մեկ ֆակուլտետի դեպքում լինելու է ընդամենը մեկ պրոֆեսոր, որի հայեցողությունից է կախված, թե ինչպիսի կրթական կամ ուսանողները ինչպես պետք է չգիտեմ հանձնեն իրենց քննությունները, ինչպես պետք է սովորեն եւ այլն, իմ կարծիքով այդտեղ նաեւ կբարձրանա այդ խորհրդային կրթության աստվածի բանաձևը, որտեղ որ կոռուպցիայի մագարտակը կավելանա, հա, կունենաս կստանաս թվանշան, չկա, չես ստանա թվանշան եւ այլն։ Նո, սա ուղղակի ինչ որ կանխավարկած է, չեմ ասում, որ հաստատ էսպես է լինելու, հա։ Ինչ կարող ենք ասել այս կետերի մասին, այս փոփոխությունների ուրիշ ինչի կարող է բերել այս ամենը։ Ուրեմն ոնց որ ասում են էքսպերտները, ես էքսպերտ չեմ, էքսպերտների կարծիքը եզրափակելով ուղղակի կնշեմ, որ այս բարեփոխման, այսպես ասած, բարեփոխման խնդիրը այն է, որ չի մշակվել համալսարանային հասարակության ուսուցիչների, պրոֆեսորների, էքսպերտների, կրթության էքսպերտների մասնակցությամբ, այլ մշակվել է կենտրոնում ամբողջ երկրի համար։ Այսինքն այս բարեփոխման մեջ հաշվի առնված չի ռեգիոնների տարբերությունը, էթնիկ փոքրամասնություններով բնակեցված եւ էթնիկ մեծամասնությամբ բնակեցված շրջանների միջև տարբերությունը ու այսինքն ինքնստիքյան անհավասարության մասին է այստեղ խոսքը, որովհետեւ անհնար է ամբողջ երկրի մասին մի բարեփոխում իրականացնել հաշվի չառնելով շատ ֆակտորներ։ Ինչ վերաբերվում է այս մի համալսարան, մի ֆակուլտետ, մի քաղաք հասկացողությանը, այդ նշանակում է, որ ոչ բոլորը կարողանան հանձնել ընդունվել համալսարան, այսինքն շատերը դուրս չեն կարողանա ընդունվել համալսարան։ Սրանով պակասում է համալսարանի բյուջեն, որը քիչ թե շատ ծախսվում էր ինչ որ կրթական ռեսուրսների, ինչ որ բարեփոխումների համար համալսարանում, կպակասի միջազգային ուսանողների քանակը, ուսուցիչների քանակը կպակասի, ուսուցիչը չի կարողանա նաև ունենա ակադեմիական աճ, որ իմանա, որ ինքը այսօր լեկտոր է, եկուց պրոֆեսոր է եւ այլն, էս էլ չի լինի։ Եվ չգիտեմ, մեծամասամբ բոլոր էքսպերտները շատ կասկածով են նայում մի քաղաքում մի ֆակուլտետ հասկացողությանը, որովհետև սա ի սկզբանե նշվում էր որպես ռեգիոնը զարգացնելու միտք, որպեսզի ռեգիոնը օրինակ Ռուսթավը կամ Քութայիսին զարգանա։ Բայց հիշենք, որ Քութայիսում կան համալսարաններ, համալսարանական քաղաք է կոչվում, բայց ինդուստրիալ հաբ չի դարել Քութայիսին։ Այնպես որ այս ռեգիոնների զարգացման ու միգրացիան պակասացնելու խնդիրն էլ է ու դրամաշնորհների մասին էլ կավերացնեմ, որ դրամաշնորհը ի նկատի ունեն, որ պատվերով է, այնպես որ կոչված պատվերով դրամաշնորհ է, այսինքն ոչ թե ուսանողն է ձեռք բերում, հա, բարձր է հավաքում պետական քննությունների ժամանակ ու ստանում է դրամաշնորհ, այլ մեր կրթության նախարարությունը եւ տնտեսության նախարարության հետ որոշում են, թե որ պրոֆեսիաներն են ավելի ցանկալի, օրինակ եթե պետքա որ ըստ որպես իրանք ներկայացնում են ըստ աշխատաշուկայի պետքա լինեն ավելի շատ յուրիստներին տրամադրեն դրամաշնորհ։ Ո կոնկրետ որոշելու է էկոնոմիկայի կամ կրթության գերության նախարարությունը, թե ում պետք է, այսպես ասած, պատվերի համաձայն ֆինանսավորեն համալսարանը, հա, երբ այդպեսի բան է նշված, որ ըստ աշխատաշուկայի պետքա լինի։ Այսինքն, ես ոնց որ հասկացա, դա Վրաստանի աշխատաշուկայի մասին է խոսքը։ Այստեղ եթե աշխատաշուկայից ենք խոսում, տեսեք, էլ նորից պետք է կրկնեմ նույնը, 4 տարի բակալավրիատ, 2 տարի մագիստրատուրա, 6 տարի էլ նորից էս գործ ունես կրթության հետ, համալսարանի հետ, որտեղ որ դու պետք է ուսանես, կրթություն ստանաս եւ այլն, ու իմ կարծիքով ավելի շատ ունակություններ, ավելի շատ հմտություններ, ավելի շատ գիտելիքներ կարող ստանալ, քան 4 տարվա ընթացքում, հա, 3 տարի բակալավրիատ, 1 տարի մագիստրատուրա, եւ ինչ հմտություններով ու ինչ ունակություններով, այսպես ասած,
ուսանողներ են բաց թողելու այդ ռեֆորմների ընթացքում, որոնք որ կունենան համապատասխան հմտություններ եւ կլրացնեն, այսպես ասած, աշխատաշուկան։ Նաեւ այստեղ մեկ բաց կա, որի մասին չի խոսում այս կրթական ռեֆորմայի մասին, բայց շատ ակտիվ է խոսում զարգացած պետություններում, հա, այդ արհեստական բանականությունը ստեղծված արհեստական բանականություն ինքնին հետագա ապագայում, հա, նշանակում է ինչ որ աշխատատեղերի կրճատում, քանի որ արհեստական բանականության այդ ցանցը, այդ ռոբոտաշինությունը եւ այլն տանելու է նրան, որ ինքնին պետք է կրճատվի աշխատատեղերը, հա, եւ իրենք լրացնեն այդ աշխատատեղերը։ Այս մասին չի խոսվում, բայց այս մարդիկ որոշել են, որ այդ կրթական ռեֆորմով ինչ աշխատունակության մարդիկ պետք է թողարկեն, հա, ինչ մարդիկ պետք է դուրս գան։ Սա ինքնինից ենթարկում է, որ այստեղ ավելի շատ, այսպես ասած, ավելի շատ կոնտրոլ, հա, այդ ուսանողների կոնտրոլ պրոֆեսորական կազմի, որոնք որ իմ կարծիքով Թբիլիսիում յուրաքանչյուր դեպքում, եթե դա լինի անհավասարության, չգիտեմ, ինչ որ նշաններ, եթե դա լինի ինչ որ բողոք եւ այլն, յուրաքանչյուր դեպքում տեսնում ենք, որ հիմնականում Թբիլիսիի ուսանողական ու այդ պրոֆեսորական կազմն է կանգնած, հա, դա հիմնական ուժը բողոքի։ Հիմնական, հա, եթե, չգիտեմ, ինչ որ անարտարություն է, ինչ որ անհավասարություն է երկրում, ինչ որ չգիտեմ, քաղաքական ինչ որ process-ներ են, որոնք որ վերաբերում են կրթությանը եւ այլն, այս դեպքում նույնպես իմ կարծիքով համալսարանները ի վերջո այս ռեֆորմի վերջնական այդ տեսքի գալուց հետո եւ վերջնական ներկայացնելուց հետո իմ կարծիքով էլ նույնպես բողոքի ցույցեր կլինեն այս ամենի հանդեպ, բայց մինչև դրան հասնելը այս խոսեցինք դրամաշնորհներից եւ մնացածից, բայց ինչն է հիմնական նպատակը, հա, այդ վերջնակետին կանք, թե ինչն է այն հիմնական նպատակը, որ Բոլոնիայի process-ից է դուրս գալիս, դպրոցական կրթությունն է մեկ տարով կրճատում, այդ համալսարանների կրթությունն է մեկ տարի մագիստրատուրա եւ բակալավրիատ կրճատում, ինչն է սրա պատճառը, ու պլյուս դրան այդ պրոֆեսորական կազմն է կրճատում ու մեկ պրոֆեսոր, մեկ ֆակուլտետի կարգախոսով, որտեղ են գնում այս ամեն ինչով։ Չգիտեմ, եթե իմ կարծիքն եք հարցնում, ինձ թվում է, որ այսքան process-ներ, եթե մենք եզրափակենք միասին, ակցիաների համար նոր կանոնը, որ նշեցիք կուսակցությունները, որ որոշ կուսակցություններ հակասահմանադրական են դառնալու, ու նաև այս կրթությունը, ինձ թվում է ուղղակի վերջնակետը լինելու այն, որ ալտերնատիվ մտածելակերպով երիտասարդներ էլ չեն լինի, ովքեր կարողանան ընդդիմադրել, արտահայտել իրենց ալտերնատիվ կարծիքը, այդպես կլինի։ Ես համաձայն եմ Մարիաննայի հետ, ուրեմն այս գործընթացը մեծ գործընթացի, քաղաքական գործընթացի մաս իրականում, ոչ թե կրթական ռեֆորմայի, այլ քաղաքական ռեֆորմայի, քաղաքական կյանքի իրենց ավելի ադապտացնելու միջոց է այս ամենը, ու հենց այդ մեկ քաղաքում, մեկ ֆակուլտետի այդ կոնցեպցիան հենց նրա համար է, որ ուսանողությունը յուրաքանչյուր երկրում բողոքի հիմնական ընդդիմադիր հայացքներով ձևավորված հասարակության հիմնական ուժը հենց ուսանողությունն է, տարբերվող ուժը, ու այդ դրա միջոցով իրանք այդ ուսանողությունը ցնում են ամբողջ երկրի մասշտաբով, միասնությունն են կոտրում ու հենց այդ ամենով իրանք իրենց ավելի են ադապտացնում այս իրավիճակն ու հետագայում սպասվելիք կամ եթե հնարավորություն լինող այդ բողոքի ակցիաները ընդհանրապես արմատախիլ անելու համար է այս գործընթացը, իսկ ինչ վերաբերում է որ հենց այդ երկրի կենտրոնացված լինելու, հենց Թբիլիսի վրա կենտրոնացված լինելու այդ ամենը այդ իրականությունը կոտրելու համար է, դրա համար չէ, ու ինչպես նշեցի, արդեն համալսարանը ստեղծված են տարբեր քաղաքներում, այս գործընթացը չի խթանել այդ գործընթացը։ Ինքնավարությունն են համալսարանը չի կարող ընտրել ֆակուլտետ կարող ունենա, համալսարանը չի կարող ընտրի, քանի ուսանող կարող է ընդունի, քանի ուսանողին կարող է տրամադրի դրամաշնոր, համալսարանի ինքնավարությունը էլ չի լինի։ Ու հենց այս ամենը հենց խորհրդային, հենց այդ սիստեմայի հատվածային այդ երկրներում հենց այսպիսի սիստեմաներ կոծը ոչ մի նորմալ ժողովրդավարական երկրում այսպիսի սիստեմա գոյություն չունի։ Իմ կարծիքով ամենա այդ
ինքնավարություն, եթե նշում ենք ինքնավարություն տերմինը, իմ կարծիքով համալսարանները, դպրոցները, ուսուցիչները, պրոֆեսորները, ուսանողները, աշակերտները պետք է ազատ լինեն քաղաքական ճնշումներից։ Իսկ մենք ուր ենք գնում, մենք գնում ենք նրան, որտեղ որ կա ազատ կամք, որտեղ որ կա, չգիտեմ, հավասարության, արտարության եւ սոցիալական մյուս հիմնախնդիրների դեմ պայքարող ինչ որ կետեր, քաղաքական ճնշումներով, չգիտեմ, եւ այլ այդպես ինչ որ նորաստեղծ ինչ որ կանոնակարգերով, որոնք որ հակասահմանադրական են, ընդունելով տանում են նրան, որ պետք է քաղաքական ճնշումների միջոցով չեզոքացնել, ոչնչացնել այդ ամեն ինչը։ Ինչպես է օրինակ եվրոպական համալսարանների մասին կամ եվրոպական կրթության մասին շատ ենք խոսում, հա։ Եվրոպական համալսարանները ծառայում են հասարակությանը, այլ ոչ թե ինչ որ կուսակցության, հա։ Եվ կուսակցությունները իրենց, այսպես ասած, տեստականը եւ այլն իրականացնում են միայն ակադեմիական տարածքում, հա, ակադեմիական մշակում են իրենց հայեցակարգերը, իրենց այդ հայացքները ակադեմիական տարածքում։ Եվ ինչ որ քաղաքական ճնշումներ եւ այլն չկա եվրոպական համալսարանների վրա կոնկրետ կուսակցությունների կողմից։ Եվ ոչ թե այսպես ասած հագարակը այդ քաղաքական ճնշումներ համալսարանում եւ այլն, երբ ակադեմիական, այսպես ասած, այդ տարածքը ծառայում է քաղաքական կուսակցության կողմից, այս քաղաքական կուսակցություններին, այս դեպքում մեկ կուսակցության եւ մշակվում է հայեցակարգ, մենք ունենում ենք այլ իրավիճակ, որը կոչվում է, չգիտեմ, տոտալիտարիզմ կամ ավտոտարիզմ կամ դիկտատուրա, որը նոր գնում են, հա, այդ քաղաքական ճնշումների եւ մնացածի վերաբերյալ։ Մի խոսքով, շատ վատ իրավիճակում ենք հայտնվել, երևի այսպես թանկարժեք խոսք կա յուրաքանչյուր ծնողի համար, չգիտեմ, յուրաքանչյուր մարդու համար կրթությունն ամենաթանկն է։ Իմ կարծիքով այսօրվա այս իրականության մեջ այսօրվա քաղաքական իշխանությունը երևի եկել հասել է այն կետին, որն որ յուրաքանչյուր մարդու համար ամենաթանկն է եւ չգիտեմ, կրթական համակարգի լավ կրթական համակարգ ունենալու պահանջը յուրաքանչյուրիս պահանջն է եւ բոլորս էլ ցկտում ենք, որ ունենանք լավ կրթական համակարգ։ Եվ պահանջում ենք, որ ունենանք լավ կրթական համակարգ, այլ ոչ թե կրթական համակարգում, այսպես ասած 2005 թվականից ձեռք բերած այդ process-ները ավելի հետընթաց գնանք ու մեր երեխաների, մեր ապագան տեսնենք ավելի վատ իրականության եւ իրողությունների մեջ։ Չէ, ինչքան բենեֆիտներ ենք չստացի 2005 թվականից Բոլոնիայի process-ի մասնակիցներ, ինչքան ուսանողներ են գնացի արտասահման սովորել այդ փոխանակման ծրագրերով Էրասմուսով։ Ու հենց այդ կառավարությանը այս հիմնական կազմը գրեթե բոլորը 80% հենց եվրոպական համալսարաններ կրթություններ ունի, թե մագիստրատուրա, թե բակալավրի տարիներ ու այդ կրթության արդյունքում են հայտնվել այս քաղաքական։ Ես օրինակ այդ իրականությունով շատ ուրախ եմ, որ մեր սերնդակիցները, հա, շատերը կամ փորձի փոխանակումով կամ, չգիտեմ, կրթական ինչ որ այդ Էրասմուս ծրագրերի միջոցով իրենք 1 սեմեստր, 2 սեմեստր, 1 տարի, 2 տարի ուսանել են տարբեր եվրոպական երկրներում եւ ձեռք են բերել եվրոպական կրթական այդ կրթություն, որն որ շատ կարեւոր է հետագայում վերադառնալ ու նորից գործի տնել այստեղ, որպեսզի մենք նույնպես ունենանք եվրոպական պետությունների պես զարգացած պետություն։ Ու եւս վերջի մեկ օրինակը հենց եվրոպական կրթությանը վերաբերյալ, հենց այս փոխանակման ծրագրերի վերաբերյալ, վերջերս հարցազրույցներից մեկում դպրոցների ուսուցիչների մասով, որին ես նույնպես ներկայ եմ գտնվում, այնտեղ, չգիտեմ, տարբեր դպրոցների տնօրեններ կային, ուսուցիչներ եւ նոր այսպես ասած ուսանողներ, ովքեր նոր են ավարտել համալսարանը եւ ուզում էին ուսուցիչ դառնալ, եկել էին հարցազրույցի եւ այլն, որտեղ այդպես միջանցքում կանգնած խոսում էին եւ սպասում էին իրենց հերթին, որպեսզի հարցազրույցի մոտենային, հենց այդ կրթական ռեֆորմի մասին էր խոսքը գնում ու կրթական ռեֆորմի մասին խոսք գնալուց, չգիտեմ, տնօրենը 12 տարի ինչ են սովորում, որ բանը, էլի 12 տարի լինի կրթությունը, 11 տարի աշտ ավելի լավ շուտ կբրձին, էլի այս դպրոցից եւ ամեն ինչից առանց այդ էլ ոչ մի բանը չեն սովորում, իսկ այդ ուսանողներից մեկը ու ես հակադարձեցինք, որ այսպես
բան կա էլի Բոլոնիայի process, սա նշանակում է, որ մենք դուրս ենք գալիս Բոլոնիայի process-ից ու ապագայում չենք կարողանալու եվրոպական կրթություն։ Ու մեր խոսքին ընդհակառակ բոլորը նշեցին, որ թե ով է գնում Եվրոպա սովորել էլի, ու փառք Աստծո, այդտեղ կայինք մի քանի այդպես ուսանող, ովքեր որ փոքր փորձի փոխանակում է ունեցել Եվրոպայում Erasmus-ի այդ ծրագրով 1 սեմեստր, 2 սեմեստր Եվրոպայում են սովորել եւ այլն ու հակադարձեցինք, որ կան այստեղ ներկաներ, ովքեր եվրոպական, այսպես ասած, կրթությունից օգտվել են ու գիտեն թե ինչ բան է եվրոպական կրթությունը ու պետք է գնահատել այդ ամենը ու պահպանել։ Ինչ որ է, այսքան է այսօր պոդքասթի մասին, չգիտեմ, եթե ինչ որ ավելացնելու բան ունեք, կարող ենք։ Ինձ թվում է շատ լավ եզրափակեցինք ամեն ինչ։ Հա, այնպես որ բոլորը ուսուցիչ, ծնող եւ մնացած բոլորը պետք է իրենց երեխաների կրթությունն ամենակարևորը ու իմ կարծիքով յուրաքանչյուր ծնողի համար ամենաթանկը իր երեխան է։ Դրա համար պետք է պայքարել ոչ միայն լավ սերունդի, այլ նաեւ լավ սերունդին պետք է լավ կրթություն։ Դրա համար անպայման պայքարել է պետք։ Այսքան շատ շնորհակալություն ով որ դիտում էր եւ ով որ հետագայում դիտելու է այս ոդկասթը։